Ve zemiyatel artan finansleri nakinde karar vartan aramayanı barajız. Barajız. De gidek artan mutnumenk nor Şırcapul. Şırcapul. Artakark pohfum e karantinayin rejimi. Տնտեսության համար սա որոշակի ազդակ է։ Նախշնակալություն հրավերքի համար ազդակի տեսանկյունից տնտեսությունը եւ տնտեսվարողները արգելնավեր միշտ վերցնում են հետրահետեղի ինչ են կած, այսինքն ինչ սահմանափակումներ են վերացում եւ ինչ սահմանափակումներ են նորացվում։ Սա է կարևոր իրենց համար։ Իսկ ընդհանուր ենթադրենք անունափոխենք արտակարգ ռեժիմ, հիմա ասում ենք, որ կարանտին եւ այլ եւ այլ, դա հիմնական տնտեսվարողների մասինն է խոսում, որովհետեւ տնտեսական արդյունքը ստեղծում են տնտեսվարողները։ Տնտեսվարողների համար իրականում կարևորը դրա տակ ընկած կառուցակարգերը, թե ասենք ինչ է փոխվում իրանց կյանքում։ Սովորաբար այդպիսի բաներ դրա համար են կատարվում, որպեսզի կառավարությունը կարողանա ավելի ճկուն լինի, ասված մի առասը երկրորդ առիթ լինի, կամ առողջապահական խնդիրները նորից էլի գլուխ բարձրան արագ արձագանքի եւ այլն։ Հիմա տնտեսական տեսանկյունից ամբողջ աշխարհը ինչ է կատարում։ Սովորաբար ճգնաժամերի ժամանակ նաեւ երեք մի քանի փուլ կա, որ անցնում են։ Առաջի փուլը, երբ որ ճգնաժամը արագ ներխուժում է տնտեսական կյանք, տնտեսվարողները արագ շատ արագ բախվում են լիկվիդանության խնդրերը եւ դա բոլորը խոսում են։ Արագ արձագանքը նաեւ, որ եթե կառավարությունները ձեռք են մեկնում տնտեսվարողների եւ լիկվիդանությունները փորձում են ավելի կառավարելի դարձնել, հնարավորությունը լինում այն, որ այս տնտեսվարողները այդքան շատ մեծ գործազրկություն չեն տալի, բայց ամեն դեպքում տնտեսական ճգնաժամերի ժամանակ գործազրկությունը անխուսափելի է, որ պետք է աճի, անխուսափելի է, ուղղակի երկրները մեկը մյուսի հետ մրցավազքի մեջ են մտնում, թե ով կարող է այդ անկումը հարաբերականորեն ավելի փոքրացնել եւ հարաբերականորեն ավելի քիչ գործազրկություն տալ։ Բայց դա ուղի կապված է ներարկումների հետ, ինչքան ոչ միայն ներարկումների մակարդակի, այլ նաեւ քայլերի հաջորդականության եւ քո գործողությունների արդյունավետության։ Տեսեք, մեկ օրինակ։ Եվ որ փուլում ես անում, թե այո։ Գիտեք, տեսեք, երբ որ սկզբնական շրջանում կառավարությունը Սերժ Սեղանին դրեց հակաճգնաժամային միջոցառումները, հիշենք այն ժամանակ առաջի մեխը դրվել էր վարկային գործիքի վրա։ Մենք այն ժամանակ նաև խոսում էինք, որ իհարկե վարկային գործիքը կարևոր է, երբ որ դու տնտեսվարողներին օգնում ես, երբ որ ծախքերը նվազեցնում ես, երբ որ ասում ես, որ այդ միջոցների գինը կզրոհացնեմ եւ այլ եւ այլ։ Բայց դա իրականում երբ որ փուլի միջոցառում է, առաջի փուլի միջոցառումը արագ միջոցներ ներարկելն է, շատ արագ, որտեղ վարկային օրինակ հարկային արձակուրդները, որ երբ որ դու շահութահարկի վճարումները ասում ես, որ ներումների մասին չի խոսքը, այսօր ես կցանկանամ հիշատակեմ արժույթի միջազգային հիմնադրամը ժամանակին հետ ճգնաժամերի հիմքի վրա մեծ շատ լավ վերլուծություն կատարեց, դա եղել է 2010 թվականին։ Իհարկե ինքը ֆունդամենտալ աշխատանքային փաստաթուղթ է, գիտական փաստաթուղթ է, բայց մինչև հիմա այդ փաստաթղթի ահագին հենքեր հիմա կիրառել են, եւ այնտեղ կարևոր է, որ ճգնաժամերի ժամանակահատվածում սովորաբար հարկային դիսցիպլինան անկնում է, եւ պետք է ուշադրություն դարձնի, թե կառավարությունը ինչպիսի գործիքներ է ընտրում։ Օրինակի համար հարկային ներումները, ամնիստիաները, կամ ասենք դրույքների կտրուկի չեսնումը, սա կոնտրապրոդուկտիվ է, սա միանգամից ազդում է հարկատուների վարկագծի վրա հակառակ ձևով։ Բայց օրինակ հարկային արձակուրդները, երբ որ դու ոչ թե ներում ես, այլ ասում ես, գիտես ինչ, ես շատ լավ ընկալում եմ, որ պահանջարկի շոկ է տեղի ունեցեք, հո ապրանք եւ ծառայությունները չեն գտնում, եւ դու ունես փողի կարիք, ոչ թե այդ գումարը ինձ տուր, հետո ես կմտածեմ այլ գործիքներով, այլ ժամանակավորապես ես այդ փողը չեմ ուզի, իհարկե որոշակի կանոնների ներքո ես այդ փողը կթողեմ տնտեսության մեջ։ Միանգամից դու տնտեսության մեջ լիկվիդանություն ես թողում, իդեպ այստեղ մեկ հիշատակում եւս ասնասեմ, կառավարությունը գնաց այդ քայլին, որը շատ ողջունելի էր, դա եղել է հունիս ամիսը, երբ որ ֆինանսների նախարարությունը ՊԿԵ-ի համատեղ նախագիծ ներկայացրեց եւ տնտեսական հանձնաժողովը աջակցեց Բաբկեն Թունյանի օգնությամբ այդ նախագիծը կողմ քվեարկեց եւ գնաց, եւ դա բավականին դրական էր, բայց տեսեք ճգնաժամերի ժամանակ շատ կարևոր է նաև ժամանակի զգացողությունը եւ գործողությունների տարածումը։ Այսինքն թե երբես այդ քայլը դրա։ Իհարկե, իհարկե, որովհետեւ այն էֆեկտը, որը որ մենք կունենանք ապրիլ ամսվա համար, շատ ավելի մեծ կլիներ, քան ստե հունիս ամսին, որ դա կատարեցի։ Լրիվ հասկացա։ Այդ հարկային ներումը ճիշտ ժամանակին օգտագործեցիք այդ տերմինը։ Քաղաքական հարթակներից երբեմն հնչում է, թե ներեք
վարկերը մարդկանց, ներեք կամ հարկերը իջեցրեք, այսպես արեք, դա զտարյուն, այսպես ասած, պոպուլիզմ է, թե տակը հիմնավորում կա ինչ-որ։ Ներումների մասով ամբողջ աշխարհում մասնագետները և տնտեսագետները մեծ զգուշավորություն են ցուցաբերում, որովհետև դա վարկագծի կանոն է ստեղծում, հասկանում եք, ներումները դա նաև որոշակի մշակույթ է ձևավորում։ Հասկանում եք, և այդտեղ այն մորալ հազարդ ասածը, այդ մորալնի ուշերպ կամ հոգեկան վնաս, այսպես ասած, երբ որ ես կարգապահ եմ, ամեն ինչ նորմերը ես ճանոում եմ, որ ամեն ինչը պարտքից ձեռով եւ իմ պարտավորությունները կատարեմ, բայց լինում են մարդիկ, որոնք որ չեն կատարում, բայց երբ որ ներում ես անում, դա բոլորի վրա տարածվում է։ Սովորաբար ներումների պարագայում այդ moral hazard-ը ասած կոչեցվել ավելի մեծ է, քան հետաձգումների ժամանակ, եւ դա հետագայում նաեւ վարկագծից է ձևավորում։ Օրինակ, ձեզ վերեմ ժամանակին, երբ որ դա եղել է նաեւ կառավարությունները, նույնիսկ մեր ժամանակ մենք այդպիսի քայլեր կատարեցինք հողի հարկի մասով եւ այլն։ Գիտեք, ներումները իրականում շատ ավելի լավ է, որպեսզի տնտեսվարուն կամ նույն հանրությանը դու ինչ որ ձեւով վերակառուցես, 10 տարի հետաձգի, 5 տարի հետաձգի, իրան հնարություն տու, որպեսզի ինքը իր պարտավորությունը կատարի։ Բայց երբեք մի միների, այո, դա վտանգավոր է, որովհետեւ գիտեք, սովորացնում ենք մենք ժողովրդին, որ կարող է ինքը որոշում կասեն, ես նորից եմ ասում, իսեր ասո, գիտեք, իհարկե այդ փոսը կարող են ընդնել իդեպ կարկապա տնտեսվարով։ Բավականին, գիտեք, հետո այդտեղ նաև այդ մորալը ասածը տնտեսագիտորեն մեծ ներուժ ունի ինքը իր մեջ, սովորաբար կարկապահներն են այդ ժամանակահատվածում տեսնում են, որ մեկ րոպե, եթե այնպես է լինում, որ այս տարբերակով կլինի, իսկ ինչու ես չդառնամ ոչ կարգապահ, որ իսկ մի օր արդեն դա կդառնա արդեն ավելի ջուրին գործիք, որպեսզի ես կարողանամ իմ ֆինանսները կառավարեմ։ Եվ նորից եմ ուզում ասեմ, գիտեք, նաև ներերություն եմ խնդրում, այստեղ խոսքը չի գնում նրա մասին, որ չպետք է հանրությանը օգնել, ասեմ ավելին, իրականում այսպիսի պայմաններում, երբ որ կառավարությունը գործիքակազմ է կիրառում և պարտադրանք է կիրառում այս կամ այն վարկագծին, ինքը բնականաբար պետք է դա փոխհատուցի, հասկանում եք, բայց ինչպես, այստեղ հարց կա։ Հիմա արդեն հաշվի առնելով կորոնավիրուսային ճգնաժամի նրբերանգները բոլոր, ինչն էր էֆեկտիվ, հարկային բերի թեթևացումը եղան, չէ, այդպիսի քայլեր, թե ֆինանսական ուղիղ ներարկում, երբ մարդուն օգնում ես, որ ինքը շատ չգլորվի այլևս։ Գիտեք, երկու բան իրարից տարանջատենք, մեկը գործիքակազ, որը որ ուղված է հանրության անդամներին, ի դեմը սպարողներին, հա, աշխատողներին կամ մեկ անգամիա, երկու անգամիա, և գործիքակազ, որը ուղված է տնտեսվարողներին, երկուսն է պետք է արվի, բայց առաջնային այս առաջինն է տնտեսվարողներին, ու ամբողջ աշխարհում եթե մենք նայենք, մեծ ուշադրություն են դարձնում այս առաջնային, ես հիմա բացատրեմ ինչու, որովհետև օգնելով տնտեսվարողներին, կառավարությունը իրականում ինքը օգնում է ինքն իրեն։ Ինչու, որովհետև այս սոցիալական խնդիրը, եթե դու այսօր տնտեսվարողներին չես օգնում, վաղը միսօրը դու պարտադրված ես լինում այն ծախսը, որը որ պետք է տայ տնտեսվարողներին համար իրենց օգնելու համար, կրկնակի վճարես, որովհետև ստեղծվում է ա գործազրկություն և բ ստեղծվում է տնտեսական աճի պոտենցիալի կոտրում։ Եվ դրա համար է դա լինում, որ ամբողջ աշխարհում ինչու է կառավարությունները, օրինակ ճգնաժամերի ժամանակ միշտ գնում են անդլայնողական հարկաբիջոտային քաղաքականության և փորձում են տնտեսությունում փող լցնել, փորձում են նույնիսկ համակարգաստեղծ ընկերություններին օգնել, դա մեկ նպատակ ունի, որպեսզի տնտեսական պոտենցիալը հանկարծ չտուժի, որ երբ որ այդ համաճարակի կամ չգիտեմ տնտեսական աղետի կամ շոկի ազդեցությունը դուրս գա, քո պոտենցիալը մահացած չլինի, այսինքն ավելի շուտ վերականգնվի, իհարկե, որ դու կարողանաս շատ արագ վերականգնել։ Հիմա շատ կարևոր բան եք ասում, մենք համաճարակի դեմ մոտ 150 միլիարդ այդպիսի փաթեթային ներարկում արեցինք, ինչպես շապել դրա էֆեկտիվությունը։ Գիտեք, դրա էֆեկտիվությունը իհարկե պետք է չափենք տարվա արդյունքները, երբ որ տեսնենք, թե մենք ինչպես կավարտենք։ Տեսեք, մեկը թեզ, որը ուզում եմ դնեմ սեղանի վրա, դա այն է, որ պետք է հաշվի առնենք, որ անկումները գրեթե աշխարհում բոլոր երկրներում են, բացառությամբ մեկ-երկու երկրների, օրինակ Չինաստանի,
որի ներքին պահանջարկը եւ ներքին պոտենցիալը բավականին բարձր, ասած բոլոր երկրներում բավականին լուրջ ապակումներ են։ Հիմա նորից եմ ասում, երկրները մրցում են ոչ թե Չինաստանը կարողացավ իր շուկայով հարթել, այլ եւ ներքին պահանջարկի հաշվին կարողանում է նա դերոս հարթել։ Դրա համար մեր մոտ հիմա դրված է միայն արտահանման ծավալը վերականգնելու խնդիրը։ Այո, անկորում Չինաստանը բավականին ֆանտաստիկ ձևով կարողացավ կասեցնել համավարակի տարածումը։ Դա էլ է կարևոր տնտեսական երևույթ, որովհետև գիտեք, երբ որ մարդիկ հիվանդանում են կամ տունն են մնում, դա եւս տնտեսական էֆեկտ է ունենում, որովհետև աշխատողները երբ որ չեն գալի աշխատանքի կամ հեռահար են աշխատում կամ ողջ ամբողջական ուժով են աշխատում, բնականաբար դա արտադրողականությունն է նվազեցնում եւ դրա համար ամբողջ աշխարհում ինչի բոլորը նետվեցին շատ արագ, որպեսզի այս համաճարակի կամ համավարակի տարածման տեմպերը կանգնացնեն, որովհետև դրա կառավարելիությունը բերելու էր նրանց ավելի ազատ ռեժիմի կամ ազատ ռեսուրսների, որպեսզի ուղղեն տնտեսական վերականգնմանը, եւ երկրորդը դա այն էր, որ մարդկային կապիտալ կոչեցյալը ավելի քիչ էր վնասվելու, սա է։ Ընդ որում, գիտեք, այս համավարակի տարածման արդյունքում միջազգային ակադեմիական աշխարհում նոր թեզ է հիմա շրջանում, կոչվում է 90%-ի օրենք։ Դա մեկ անգամ Վաչե Գաբրելյանը դրա մասին խոսեց, իդեմ, որը որ հիմա շատ լավ քննարկվում է։ Իմաստը ինչու՞մն է կայանում, որ այս սահմանափակումները եւ վարակի հետ կապված այս իրավիճակը նոր կառուցակարգը եւ նոր բնույթի վարկագիծը ձևավորում բոլորին մոտ։ Առաջի վարկագիծը այն է, եւ բոլոր ակադեմիական աշխարհի տնտեսագետները ասում են, որ եթե նույնիսկ պայ տեսականորեն հիմա մի անգամ զրոացնենք մենք համավարակը ինչ որ մի երկրում, դա չի նշանակում, որ բոլորը միանգամից նետվելու են սպառում անելու։ Ինչու՞, որովհետև ընդհանրապես ամիսներ առաջ իրենց մոտ կա վատ հիշողություն, եւ նրանք համապատասխան սահմանափակելու են իրենց շփումները, եւ դա իրականում այդպես է։ Հիմա մենք եթե իրական նայենք մեր կյանքը, համապատասխան, եթե ոչ 100%-ը մեր ազգաբնակության, բայց հաստատ կա մի մեծ զանգված մեր ազգաբնակության, որ քիչ պահպանողական են։ Հարցանիք են, թե ենք զանգում են, ասում են, գիտեք ինչ, մենք մի քիչ եւ մի գուցե չգանք կամ ենթադրենք ինչ որ շփումներից, այդ շփումներ դուրս գալը բնականաբար ազդում է իրենց տնտեսական վարկագծի վրա, բնականաբար իրենք քիչ ծախսումներ են անում։ Դրա համար օրինակ եթե նայենք ամբողջ աշխարհը, մենակ զարգացած երկրներում ինչու համար է ավելի խորը անկումներ կանխատեսում, քան զարգացող երկրներում, բացատրեն, որտեղ զարգացած երկրներում իրենց տնտեսական հենքում շատ մեծ է ծառայությունների կշիռը։ Իսկ ծառայությունները դա people to people, մարդկային շփումների արդյունքում են, ու հիմնական մասը մարդ պետք է գնա ինչ որ ծառայություններից օգտվելու համար, պետք է շփումն լինի, որտեղ ծառայությունները ստեղծում եւ սպառվում են հենց տեղում։ Դա ամբողջ Եվրամիություն։ Այո։ Դրա համար օրինակ, որ նայենք Եվրամիությունում երկրները առաջուցի միջազգային հիմնադրամի կանխատեսումները, որ եթե նայենք, ասենք 3 երկրներում 10%-ից ավել անկումներ են կանխատեսում, նույն Ֆրանսիա, Իսպանիա, Իտալիա, կամ ասենք օրինակ նույն Միացյալ Նահանգները, որը որ գիգանտ տնտեսություն է, բավականին խորը 6-8% անկումներ են կանխատեսում ամբողջ աշխարհի միջազգային ֆինանսական կառույցները։ Եվ իմաստը հենց դրանումն է, այս 90%-ի օրենքն է, որովհետև կանխատեսողները շատ լավ հասկանում են, որ այս երկրների մեծ հնայի մեծ կշիռունի ծառայությունները։ Իսկ քանի որ մարդիկ արդեն այս համավարակի արդյունքում նրանք դառնալու են իրենց վարկագծով մի քիչ պահպանողը, բնականաբար դա ազդելու է նաև տնտեսական իրենց վարկագծի վրա եւ այդ ջուղի արդյունքի վրա։ Բանկային համակարգը մեծ հաշվով բռնեց այս քննությունը, ինչ եք կարծում։ Գիտեք, մեր բանկային համակարգը արդեն մի քանի անգամ ապացուցել է, որ բավականին լավ կապիտալացված է, եւ պետք է այստեղ գովեստի խոսքեր ասենք, իրականի այդ ճարտարապետությունը սկսվել է դեռևս 90-ի վերջը, իսկ Բագրատ Ասատյանի ժամանակահատվածից, եւ դրա համարկային քաղաքականությունը կարգաբերվեց, իդեպ ես առաջի նաեւ իմ կարիերան ստեղծել եմ հենց կենտրոնական բանկից, եւ պետք է իրականում ասենք, այո, մեր բանկային համակարգը բավականին լուրջ հենքեր ունի։
Այս անգամ էլ օրեր առաջ Մարտին Գալասյանը ներկայացնում էր նաև ինդիկատորները, այդվում նաև կապիտալի ադեկվատության ցուցանիշները։ Մենք դեռ կապիտալացված ենք, հա։ Բանկերը հետաձգել են մոտ 1.3 տրիլիոն դրամ մնացորդով արկային պարտավորությունների մարում։ Այս մասին էր կենտրոնական բանկի նախագահը հայտարարում, այսինքն արդյունքում բանկային համակարգչի մտել շուրջ 100 միլիարդ, ինչ-որ 100 միլիարդ, հա։ Հիմա թույլ տպավորությունը ստեղծվել, թե կորցրել է 100 միլիարդ բանկային համակարգը։ Մենք գործ ունենք հետաձգման հետ, ճիշտ է։ Սա կորուստ համարել, կարծեմ, սխալ է։ Դուք կարող եք ավելի մատչել։ Հիմա բացատրեմ, այո։ Գիտեք, իրականում, եթե այն տոկոսները կանխիկի տեսանկյունից, այո, կորցրել է։ Կանխիկի տեսանկյունից, որովհետև այդքան կանխիկ չի մտել բանկային համակարգը։ Բայց հետո մտելու են այս կանխիկը, չէ՞։ Այո, հիմա եթե բանկերը երկու տեսակի վերակառուցում կա, այդ որ ասում են հետաձգումներ, պետք է հասկանանք, իհարկե ամեն մեկի ճարտարապետությունը տարբեր է։ Տարբերակ մեկ, որ բանկերը շարունակել են հաշվարկել տոկոսները, ուղղակի վճարումները, պարտ այդ կանխիկ վճարումները, ասել են հիմա չես տա, կտա 6 ամիս կամ 3 ամիս հետո, հա։ Այդ պարագայում ի՞նչ է տեղի ունենում։ Բանկերի մոտ շահութաբերության, այդ պահի դեռևս շահութաբերության մասով խնդիր չի լինում, հենց դրա համար առաջին կիսամյակում բանկերը բոլորը շահութաբեր եղան և շահույթներ ցույց տվեցին։ Բայց այլ հարց է, թե այ երբ որ գա ժամանակը, երբ որ դուք թակեք իրական այդ վարկառումների դռները, արդյոք նրանք ունակ են լինելու մարեն իրենց պարտավորությունը, առավել ևս ծանաբեռնված պարտավորությունը, այստեղ թաղվածը շանգլուխը։ Թաղվածը շանգլուխը նրանով, հենց որ տեսնենք, թե ինչքանով է բանկը, նախ առաջինը պետք է փորձենք չափենք, թե ազգաբնակչությունը նախ որտեղից է ռիսկերը գալի։ Ես իրականում ասեմ, հիմնական ռիսկերը գալու է սպառողական բնույթի վարկերը, դա հիպոթեքներն են, դա սպառողական բնույթի վարկերն են և գյուղատնտեսական վարկերի որոշ մասը, որտեղ գյուղատնտեսական վարկերը այդ սպառողականի և ծավալի դեպ անհանգստացնող է, բավականին անհանգստացնող է, 900 միլիարդից արդեն ավելի է։ Ես գիտեք, ժամանակին 2018 թվականից այս կողմ մեկ անգամ չէ, որ դրա մասին ասել եմ, և ընդունված նաև ակադեմիական աշխարհում թեզ կա շրջանառվում, որ սովորաբար նմանատիպ փոփոխություններից հետո մարդկանց մոտ ստեղծվում է ասիմետրիկ սպասումներ, և մարդիկ մտածում են, որ ուղղակի կախարդական փայտիկի օգնությամբ իրենց աշխատավարձերը կրկնապատկվելու է, իրենց թոշակները կրկնապատկվելու է, և իրենք ցանկանում են հենց այսօր սպառման, դրա համար նետվում են, վերցնում են սպառողական վարկ, հեռուստացույց են գնում և այլը։ Բայց պետք է մտածենք, որ տնտեսագիտական կատեգորիա է, որ յուրաքանչյուրիս աշխատավարձը կախված է մեր արտադրողականությունից, հասկանում եք, շուկան է դա որոշում, և այդ արտադրողականությունը կախված է մեր գիտելիքից, մեր հմտություններից, մեր փորձից, թե մենք ինչքան լավ են կարողանում մեր գործը կատարել։ Այնպես չի, որ օրինակ ինչ-որ բաներ փոխվի և դրա արդյունքում ես մնամ նույն արտադրողականության վրա, բայց իմ աշխատավարձը եռապատվի, տնտեսագիտորեն դա հնարավոր չի։ Բայց դեր ասացին, ինչքան է խանգարում քաղաքական պոպուլիզմը, երբեմն ոչ միշտ։ Գիտեք, բայց մի քիչ ավելի բարձրնակ օրինակով, հիմա եթե ես 3 ամսում չեմ կարողացել իմի գալ, չեմ ուշքի չեմ եկել, բանկը հաջորդ երրորդ ամիսը կա, 3 ամիսը կամ 6 ամիսը կարող է տալ ինձ։ Գիտեք, ինչ է դա շարունակականության տրամաբանությունը պետք է հասկանա։ Սովորաբար, սովորաբար նմանատիպ իրավիճակներից հետո, երբ որ հետաձգումները կատար, գալիս է երկրորդ փուլը, դա չաշխատող վարկերի կշռի աճն է։ Հա։ Երբ որ արդեն բանկը զգում է, որտեղ ինքը չի կարող անդրադառնալ, դա կոպիտ ասած ռոլովեր անել կամ հետաձգել, հնարավոր չի դա։ Հնարում դա նաև վտանգավոր է։ Դա նաև վտանգավոր է, ես համաձայն եմ Մարտին Գալասյանի այն թեզի հետ, որ մենք մեծ ուշադրություն պետք է դարձնենք մեր բանկային համակարգին։ Տեսեք, այստեղ ուզում եմ շատ ուժեղ շեշտադրում կատարենք, որպեսզի բոլորի մոտ կարծիքները նույնը լինի։ Մենք կարող ենք ունենալ ձախողում առողջապահության ոլորտում, շատ պատ բան եմ ասում, գիտեք, և դա հանգեցնի ինչ-որ վատ հետևանքների։ Մենք կարող ենք ձախողում ունենալ գյուղատնտեսության ոլորտում և 2 տարի ենթենք մենք ունենանք բացասական աճի տեմպեր, մենք կարող ենք ձախողում ունենալ ենթենք հանքագործության ոլորտում և ունենանք 1-2 տարի ենթենք բացասական, իհարկե բոլորն էլ որ ցանկալի երևույթներ են, բայց աշխարհի փորձը ցույց է տալի, որ երբ որ այդպիսի սեգմենտային, այսպես ասած, կամ որոշակի ոլորտային ճգնաժամ լինում է, դա դեռ չի նշանակում, որ համընդհանուր տնտեսական ճգնաժամ դու ունես։
Սա հիմա իր եղել են այդպիսի դեպքեր, որ կոնկրետ մեզ մոտ էլ է այդպես եղել, երբ որ 2011 թվականից այս կոմ բաղնձի գները շեշտակի սկսեցին ընկել, բոլոր մեր բաղնձա հանքարդյունահանող ընկերությունները անկան լուրջ պրոբլեմների մեջ եւ բացասական աճը գրանց։ Բայց որևիցե մեկը չի կարողացել, եթե կա պրոբլեմ եւ ճգնաժամ ֆինանսական հատվածում, միանշանակ ես կարող եմ ասել, որ ճգնաժամը ամբողջ երկրում է։ Եվ սա խիստ վտանգավոր է, հասկանում եք, դրա համար ամբողջ աշխարհում բոլորը շատ ուշի ուշով Այսինքն ճգնաժամային շղթայի որոշիչը կա այստեղ, պետք է ես կասեմ, պետք է փրկել առաջինը, պետք է փրկել այդ բանկերը, այո։ Շատ ես ուրիշ ձև կվերաձևակերպեի հատ ասածը։ Շատ մեծ զգուշավորություն մենք պետք է ցուցաբերենք ֆինանսական հատվածի նկատմամբ, որովհետև ֆինանսական հատվածը դա այն արյունատար անոթներն են, որ եթե հանկարծ այդ անոթար անոթները դադարում են գործել կամ ինչ-որ խնդիր է լինում, նույնը նաև մարդկային օրգանիզմի նման, ուրեմն կատվածը կամ ասենք տեղում որևիցե մի խնդիրը պարտադիր է։ Ֆինանսների նախարարն ասում է, պաստային ֆոնդը ծանրաբեռնված է։ Թարգմանենք ավելի մատչելի բացատրությամբ, հասկանանք, որ այլ փողը քիչ է։ Պաստային ֆոնդը ծանրաբեռնված է, դա նշանակում է, տեսեք, միշտ ամեն տարի բյուջեում դրվում են, դե հիմա հասկանալի է ինչու է ծանրաբեռնված։ Ես ես ասեմ, սովորաբար դա ինչ է նշանակում։ Միշտ լինում են պաստային ֆոնդ, որը որ ծախսվում է չնախատեսված գործողությունների վրա։ Իհարկե այս տարի, քանի որ այդ չնախատեսված գործողությունը բավականին շատ են, դրա համար ատոմ Ջան Ջուղազյանի ազդական նայեր, որ գիտեք, մենք այսօրվա դրությամբ բավականին շատ պարտավորություններ ենք ստանձնել, որը որ պետք է կատարենք պաստային ֆոնդի հաշվին, եւ պետք է մի հատ ընթացքը տեսնենք, որովհետեւ ստանձնելը դա դեռ չի նշանակում, որ ամբողջությամբ այդ գումարները դու ծախսել ես կամ ծախսելու ես, որովհետեւ եղել են դեպքեր, երբ որ մենք ծրագիրը ընդունել ենք պաստային ֆոնդի հաշվին ֆինանսավորումով պետք է իրականացվի, բայց ինչ-ինչ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով թերի են ֆինանսավորվել կամ ոչ ամբողջական իրականացվել եւ այլ եւ այլ կամ խնայողություն է ձևավորվել։ Դրա համար առնվում է ատոմ Ջան Ջուղազյանի ազդակը հիմնականում դրան է վերաբերված։ Հասկանալի է։ Մենք խոսում ենք 5%-ային անկման շեմի մասին։ Մեր նման երկրի տնտեսությունում սա ինչպիսի բեռ է, ինչպիսի հարված է։ Գիտեք, մենք ունեցել ենք ավելի խոր անգամ, դա գիտենք 2009 թվականին ունեցել ենք 10.1% անգամ, 5%-անոց անգամը, բայց տարբեր ստարտային իրավիճակներում էինք, հասկանում եք, այն ժամանակ եւ հիմա 5%-անոց անգամը դա քիչ է, բայց ես վախենամ, որ 5%-անոց անգամը մեր իրականության մեջ բավականին, այսպես ասած, դրական լինի այս պայծառությամբ։ Ինչու՞, որովհետեւ դինամիկան երբ որ ցույց է տալի, ես հիմա իմ ձեռքի տակ նույնիսկ ունեմ այդ ցուցանիշները, կցանկանում, եթե մեր շատ կարևոր բան է, ու միանգամից ասեք, մենք դեր անկման պրոցեսում ենք, տեսեք, այս գիծը սա անցած տարվա մեր տնտեսական ակտիվության ցուցանիշն է, երբ որ միշտ բարձր աճերով գնացել ենք, հետո այս տարի եւս մենք ունեցել ենք բարձր անկման սկիզբը, հետո սկսել է շատ արագ իշնել։ Հիմա տեսեք, հնարավոր էր, որ այս աճի տեմպը թուլացվեր, այո, հնարավոր էր։ Հնարավոր է, դրանցից մեկը օրինակի համար ես որ միշտ ասում եմ, կառավարությունը փորձեր շատ ավելի արագ, իհարկե անում է կապիտալ ծախսերը, բայց բավարար չի։ Ընդհանրապես մենք ունենք հուլիսով իրականացած 60 միլիարդ։ Իհարկե գիտեք, կառավարությունը ինքը ունի իր բացատրությունները, բայց ես կգամ դրան քիչ հետո։ Ամեն դեպքում մենք այն գնումները, պետական բյուջեի այն ծախսերը, որը ուներ մեծ մուլտիպլիկատիվ էֆեկտ, իսկ դա պետական գնումներն են, որոնք որ գնում են ի նկատունում ապրանք ծառայություններ, որ գնում են տնտեսվարողներին եւ կապիտալ ծախսերն են։ Նրանց մուլտիպլիկատիվ էֆեկտը ի համեմատ մնացածին, օրինակ թոշակ տաս կամ սոցիալական ծրագիր անես, շատ ավելի մեծ է։ Որտեղ ամիջապես գնում է տնտեսվարողին, այնտեղ է մուլտիպլիկատիվ էֆեկտով քեզ մոտ ստեղծում է տնտեսական արդյունք։ Եվ այս կետը հնարավոր է իջացնել։ Հիմա տեսեք, մենք կանգնացինք 5-7-ի վրա, որպեսզի մենք այսինքն մենք դեռ իջնում ենք։ Այո, հիմա տեսեք, այս դեռ դեռ իջնելու ենք։ Ես կարծում եմ, այո, հիմա բացատրեմ 3 գործոնների պայմանով։ Առաջինը բազային էֆեկտն է։ Անցած տարվա մեր այս ամբողջ ժամանակակիցը ակտիվ է եղել։ Հասկանում եք, մենք նույնիսկ ավարտել ենք ավելի բարդ, տենց սկսած հունիս ամսվանից սկսել է աճողական լինել, այսինքն ավելի դեպի վերև գնացող է, սա կոչվում է տնտեսագիտության մեջ բազային էֆեկտ։ Այսինքն մեզ մոտ ի համեմատ այս բազայի մենք պետք է հիմա
շատ արագ ավելի բարձրաց արտադրողականություն ունենք կամ արտադրենք հաստատել ենք տարվա նույն ժամանակակից վրա որպեսզի 5 ու 7-ը ենթադրենք հետ բերենք 4%-ի երկրորդ գործոնը կախված է այստեղ մի փոքր նյուանս կա դա թեղուտի էֆեկտն է որը հիմա երբ որ մենք տեսնում ենք այս անկումի մեջ եւ նույն արդյունաբերությունը ես հիմա ցույց կտամ արդյունաբերությունը ինչ իրավիճակ ունի տեսեք արդյունաբերությունը նույն ձևով բարձր ենք եղել բայց խնդրում եմ ուշադրություն դարձեք անցած տարի թեղուտը սկսել է աշխատել տարվա կեսերից դրամալ տարվա վերջին մենք ունեցել ենք բավականին բարձր էֆեկտ է ունեցել թեղուտը բավականին մեծ զգալի արդյունք ունի սա տնտեսական ակտիվության ցուցանիշն է ընդհանրում տնտեսական աճը չի հետևաբար թեղուտի գործոնը որոշակի օրենք նաև զսպելու է այն բանին որ մենք ունենալու ենք արագ վերականգնում որտեղ այդ բազային էֆեկտը նաև տարածվելու է եւ ամենակարևորը հիմա գալիս են պահանջարկի էֆեկտին այն ինչ որ ես քիչ առաջ ասում էի որ սկզբում տնտեսը այս ճգնաժամը խփում է տնտեսվարողներին, իրենց մոտ լինում է լիկվիդանություն, եթե կառավարությունը ժամանակի եւ տարության մեջ արագ չի կողմնորոշվում եւ այդ լիկվիդանությունը չի ներարկում տնտեսության մեջ, բնականաբար տնտեսվարողներ գործազրկություն են ստեղծում։ Ու սա անխուսափելի ուղղակի հարցը կայանում է նրանում, թե ինչ չափով, եթե կառավարությունը ավելի արագ է գործում, ավելի շուտ է օգտվում տնտեսվարողներին, գործազրկությունը համեմատաբար մեղմում է։ Գործազրկության աճը ինչու՞ն աշնանային շեմ շատ նշում, ի՞նչն է այստեղ։ Որովհետև կամաց-կամաց այս լիկվիդանության խնդիրները ինչքան խորանում է, իսկ այս անկումը երբ որ շարունակվում է, որովհետև երկրորդ փուլը տնտեսվարողների վրա արդեն գալիս է ոչ արտանելի հատվածում ես հիմա գալիս եմ դրանից դա գալիս է արդեն այլ ուղությամբ տեսեք տնտեսությունը ունի երկու հատված արտանելի եւ ոչ արտանելի տնտեսական ճգնաժամը երբ որ լինում է սկսում է շատ ավելի շատ խեղդվել ոչ արտանելի հատվածը ինչու որտեղ ոչ արտանելի հատվածը սովորաբար արձագանքում է փողին իսկ քանի որ տնտեսական ճգնաժամերի ժամանակ սպառողների մոտ տեղի է ունենում եւ գործազրկության եւ եկամուտների կրճատման եւ ապագայի նկատմամբ վախի նրանք սպառումը կրճատում են եւ դա հանգեցնում է միանգամից խփում է տնտեսվար ոչ արտանելի հատվածը եւ այդպես էլ լինում է ես այն ժամանակ երբ որ ասում էի գիտեք համար առաջինը որ կապիտալ շինարարությունը ավելի ամեն առաջինն է միշտ կապիտալ շինարարությունն է արձագանքում ոչ արտանելի հատվածի մասը եւ տեսնում եք որ կապիտալ շինարարությունը այո իրականում այդպես ամենախորը անկում ունի Եվ հիմա տեսեք, անցած այլ այս բանն է, սա այս տարվա զարգացումներն է եւ սա անցած տարվա զարգացումներն է։ Հիմա որպեսզի կորը կանգնել է, այո, կորը կանգնել է եւ կարծում եմ հենց այսպես է գնալու է, որ կորը կանգնել է դրա համար, որովհետեւ պահանջարկի այդ գործոնը հիմա բացակայում է մարտիկ կապիտալ ծախսերը, կապիտալ շինարարությունը սովորաբար դիմորից մասում առանց բնակարանային շինարարությունը, ինքը հիմնականում պահանջարկին է փողով է աշխատում, հա։ Առավելի եւս հիմա այս կապիտալ շինարարությունը կարելի է հետ բերել։ Եթե օրինակ կառավարությունը ավելի ագրեսիվ լիներ կապիտալ ծախսերի մասով, իրականում 288 միլիարդը ինչ որ պլանավորել էր, նա կարողանար իրականացնել, իհարկե մենք ունենայինք հակառակ պատկերը, որտեղ մասնավորի մասնաճանը կփոխարինվեր պետականի մասնաճանը։ Բայց մենք տեսնում ենք, որ ծառայություններն ու տեսեք, ծառայությունն ու պետությունը այսինքն պետք է հիմնական խաղացող դառնա։ Այո, այո, ու շատ արագ, հասկանում եք։ Հիմա տեսեք, ծառայությունները այս մասը, որ լավ ընկնում է։ Սա արդեն պահանջարկի էֆեկտ է։ Ակնհայտ է նույնը նաև առևտուրը։ Տեսեք, խորհրդն անկում դա։ Հիմա սա նշանակում է տարվա երկրորդ կեսին, եթե մենք մտածում ենք, որ առևտրի եւ ծառայությունների այս անկման տեմպերը շրջվելու են դեպի վերև, որովհետեւ տեսնում եք, որ մենք առևտուրը ունենք ստաբիլ ինչ-որ մի մակարդակ, իհարկե սա աճի տեմպերն են, բայց եթե վերցնենք 2018 թվականը նույն ստաբիլ զրոական մակարդակի վրա, բնականաբար որպեսզի առևտուրը հիմա հետ գա այս 11%-անոց անկումից, ինչ-որ մի բան պետք է տեղի ունենա, այսինքն փող պետք է լսվի տնտեսության մեջ եւ սպառողի գրպանում փող պետք է հայտնվի։ Սա արդեն ցույց է տալի, որ մենք ունենք պահանջարկի խնդիր, արդեն մեզ մոտ ճգնաժամի վրա սկսել է աշխատել երկրորդ ցիկլը, դա պահանջարկի էֆեկտն է։ Դրա համար հիմա ամփոփելով տարին, եթե մենք նորից եմ ասում, եթե մենք 5% կամ 5 ու 7% այսինքն ամենաբարձր փուլն ենք ապրում։ Այո, այսպես տարին մենք ինձ թվում է այն իմ կանխատեսումը, որը այս ժամանակին իհարկե այսպես իմ ճգնաժամերի ժամանակ միշտ մակրո մոդելները կոլապսի են ենթարկում, նրանք չեն կարողանում ճիշտ արձագանք տան, որովհետև մարդկանց տնտեսագիտական վարկագիծը սահմանափակված է։
մարդուն դու թույլ չես տալի, որպես ինքը որոշում կայացնի գնա ռեստորան, թե ինչ այլ ծախս կատարի։ Դրա համար մակրոմոդելները ճիշտ չեն աշխատում։ Պարզ հաշվարկներով, երբ որ ապրիլյան ժամանակահատվածում մի քանի անգամ նրա մասին խոսեցի, ուղղակի արդյունականություններով եւ հնայի կորուստով հաշվեցի, ես կազմում էի 4.2-ից լավագույն սցենարի դեպքում, մինչև 10.2-10.3 վատագույն սցենարի, այսինքն միջնակետը կլինի 6-8% անոնց անկման շրջանակում։ Եթե մենք տարին 6, ես տեսնում եմ իրատեսական 6-8% անոնց անկում անկեղծ ասած։ Եվ ոչ թե ասենք 4 կամ 2-6, որը որ դրված է մեր այդտեղ մենք ունենք տարաձայնություններ մեր կառավարության։ Ապավելով մեր այսօրվա հանդիպումը մենք եթե անկման մասին խոսում ենք, որ շատ թրիչկաձև է տեղի ունեցել, վատ իմաստով ընկել է, հիմա հետևանկի վերականգնում ավելի տևական process, իհարկե պետք չէ կանխատեսել նույն արագությամբ տեղը բերել տնտեսությունը, այնպեսին ինչպեսին մենք կործրել էինք դրա դեմ։ Ճիշտ է, այստեղ նախ մի բան ամփոփելով կարող եմ ասել, լավ լուր ունենք, որ ես որ նայում էի վարկերը, ամեն դեպքում այս ժամանակահատվածում կարծես թե այս երկրորդ փուլում, իհարկե մենք առաջի փուլը կորցրեցինք այդ արագ գործելու բանը, բայց երկրորդ փուլում կարծես թե բիզնես վարկերը սկսում են գլուխ բարձրանալ, եւ դա լավ է։ Դա լավ է, դա նշանակում է, որ 2021 թվականին մենք պետք է որ դրա արդյունքը ունենանք։ Այսինքն այդ սպասողական ռիսկային մթնոլորտից դուրս է եկել։ Այո, բայց ամեն դեպքում մյուս կոմից էլ պետք է նայենք, դժվարանում եմ ես հիմա գնահատական տալ, թե այս առաջի շրջափուլի, որ արագ դու պետք է օգներ տնտեսվարողներին, որ մի փոքր մենք հապաղեցինք, դա ինչքան հնայի կորուստ մեզ կամ հնայի պոտենցիալի կորուստ մեզ կարժենա մյուս տարի, որովհետև ճիշտ ասած մի փոքր նաև սկեպտիկ եմ ես այն մտածում, որ մյուս տարի մենք կարողանանք 7% անոց այն ինչ որ դրված է միջնաժամկետ ծախսերի ծրագրում 7% անոց աճ ունենանք։ Ինչու, որովհետև գիտեք, դուք նկատի ունեք արտաքին շոկերը, թե մենք ինչ չեք միջնաժամկետ ծախսերի ծրագրում կառավարությունը կանխատեսում է 2021 թվականին 7% անոց աճ։ Դա բավականին դժվար է հաղթահարելի։ Երկու պարզ պատճառով, առաջինը, որովհետև այս ժամանակահատվածում, եթե մենք հավատում ենք այն թեզին, որ տնտեսական պոտենցիալը ընկնելու է, հետևաբար որպեսի իսկ հիմա գնահատվում է, տեսեք, 4-4.5%։ Միշտ ասում ենք, մեր երկարաժամկետը պոտենցիալը 4-4.5% է, 7%-ին հավակնելու համար պետք է շոկ լիներ մեզ մոտ, հա, որպեսի նա լինենք։ Հիմա մյուս տարի ամեն առավել եւս հնան ունի իներցիան բնույթ, այս անկումից հետո իհարկե միգուցե մտածում են, որ ցածր անկման այդ փոսի վրա աճը բավականին հեշտ է լինելու բան, բայց դա այդպես չէ։ Հիշենք մենք 2009 թվականը, գիտեք, 2009 թվականին տեսնում 14.1% անոց անկում ենք ունեցել, բայց հաջորդ տարի մենք չունեցանք այնտեն 8 կամ 10% անոց անկում։ Ինչու? Որովհետև տնտեսական կոնյուկտուրան փոխվեց, այդ ճգնաժամից հետո քո տնտեսությունը պետք է խելքի գա, ուշքի գա, որպեսզի կարողանա ինքը նորից հավակնի ավելի բարձր աճերի։ Շատ բարի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Վարդան Արամյանն էր առաջին հետ ղեկավարում, ֆինանսների նախարար։